միֆ չէ, որ կաթնաթթվային մթերքները նաև առողջարար են։ Վերջին հետազոտությունները ամենում արված փաստում են, որ կաթնամթերքների կիրառումը, պարբերաբար հաճախակի կիրառումը օրգանիզմին տալիս է հնարավորություն խուսափելու աղիքային քաղցկեղից։ Այնպես որ նա շատ է օգնում, ինչպես նաև կաթնամթերքներից կաթը շատ լավ օգնում է ասթմատիկ հիվանդներին, եթե նրա մեջ հատկապես ավելացնում ենք կակաոյի յուղ, նաև կարող է օգնել հազի դեպքում երեխաների սննդակարգ ներմուծելով։ Իհարկե դա պետք է լինի 3 տարեկանից հետո։ Շատ լավ կարևոր հատկություն ունի նաև պրոբիոտիկներով հարուստ կեֆիրը, հունական յոգուրտը, ինչպես նաև կարող են կիրառել մածունը։ Ես հաճախակի երկաթդեֆիցիտային խնդիրների դեպքում անեմիաների ժամանակ սխեմատիկ ծրագրերի ժամանակ ես իրենց սննդակարգում ներառում եմ ցածր ֆերրիտինի դեպքում հենց կաթնաթթվային մթերքներից, հատկապես հունական յոգուրտը, որտեղ ինքը շատ լավ օգնում է հատուկ փուլերում վերականգնել ֆերրիտինի մակարդակը։ Իհարկե դա պարադոքս է, բայց շատ հետաքրքիր է, այո, իհարկե իմ ցուցումները ճիշտ կատարելուց ստանում ենք հունական յոգուրտով ֆերրիտինի ճիշտ մակարդակի կարգավորում։ Ինչու՞։ Որովհետև ֆերրիտինը ինքը սպիտակուց է, իսկ սպիտակուցային դեֆիցիտի ժամանակ երկաթը դժվար է աշխատում, հատկապես երկաթդեֆիցիտային խնդիրներ են ունենում եւ լինում է փորկապություն։ Այստեղ օգնության է գալիս եւ կեֆիրը եւ հունական յոգուրտը, որպես առողջ միկրոֆլորա ձևավորելու համար, որպեսզի կարողանա ունենա ֆերրիտինը ճիշտ լրացնելու, յուրացնելու պայման։